հրավիրել են Fashion Week-ի ու պատրաստվում ենք, որ գնանք, հագուստից չնայեք, նոր եմ կեղտոտ։ Ամեն դեպքում ես գնում եմ Fashion Week ու այդտեղ պետք է լինել extra fashion կամ գոնե ունենալ հետաքրքիր դետալ, որպեսզի մարդկանց հետաքրքրի, որովհետև այդտեղ բոլորը fashion ինդուստրիայից են։ Մի խոսքով ես որոշել եմ հագնեմ իմ այս բրենդի իմ այս շլեյֆով տոպը ու իրան երկու տարբերակ ունեմ համադրելու՝ կամ տաբատով, կամ շորտով։ Եկեք փորձենք երկուսն էլ։ Շլեյֆը ունի այս տեսքը ու հիմա որոշում ենք հագնեմ իրան տաբատի հետ, թե շորտի։ Անկեղծ լինեմ, ասեմ, որ շորտով տարբերակը ինձ ավելի է դուր գալիս, տաբատով հետաքրքիր չի, որովհետև սենց ամբողջությամբ շլեյֆի էֆեկտը փակվում է, իսկ սենց երևում է։ Ու պլյուս պիջակ, որովհետև ցուրտ է, մի խոսքով, բայց իր իրական տեսքը այսպիսին է, շորտն էլ է իմ բրենդինը, շլեյֆն էլ, եթե ցանկացողներ կան, գրեք։ Մի խոսքով ունենք այս տեսքը, մտածում էի լոտիչկա էլ հագնեմ, հետո ասեցի լավ, ամեն դեպքում գնանք սրանով, ավելացրեցի զարդեր ու մնաց պայուսակ։ Այլ պայուսակ, մի խոսքով, դե ինչ, էս էլ այսօրվա լուքը։